Վաղարշապատ խոշորացված համայնքի սիրելի ընտրողներ, խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ շնորհավորում եմ բոլորիդ նախ եւ առաջ ժողովրդավարական ընտրությունների առիթով։ Այս մասին սոցցանցի իր էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, շարունակելով. «Ձեր ընտրությամբ մի քանի կարևոր արձանագրում արեցիք։ Դուք համայնքի ղեկավար ընտրեցիք Քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածու Արգիշտի Մեխակի Մեխակյանին, հաստատելով, որ խաղաղ, բարեկեցիկ եւ ժողովրդավարական Հայաստանի Հանրապետությունը մեր նահատակների հիշատակը հավերժացնելու լավագույն միջոցն է»։ Երանի խաղաղարարներին, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Աներկբա աջակցություն ցուցաբերեցիք մեր պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը, ազատությունը ուժեղացնելու Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ռազմավարությանը։ Ձեր ընտրությամբ կարևոր լիցք տվեցիք մեր Սրբության Սրբոցը՝ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը Կտրիչ Ներսիսյանից ազատելու գործընթացին։ Գնահատեցիք նախորդող շրջանում Քաղաքացիական պայմանագրի կատարած աշխատանքը ձեր համայնքում եւ ներողամիտ գտնվեցիք թույլ տված սխալների համար։ Ուզում եմ այդ սխալների համար ներողություն խնդրել բոլորիցդ։ Շնորհավորում եմ Արգիշտի Մեխակյանին Վաղարշապատ խոշորացված համայնքի ղեկավար ընտրվելու առիթով եւ վաղարշապատցիներին եմ շնորհավորում համեստ, բայց որպես կառավարիչ իր աշխատանքի արդյունավետությունը ապացուցած Մեխակյանին ընտրելու առիթով։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության իմ բոլոր գործընկերներին եմ շնորհավորում, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եմ շնորհավորում 2026 թվականի համապետական ընտրությունների այս հնչուն նախերգանքի համար։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հաղթելու է 2026 թվականի խորհրդարանական ընտրություններում։